Քաղաքական առումով ինչի օգուտ ներկարող ենք ունենալ, թե կուս են անվտանգության հարցանշվի առնելու։ Երբ որ ասում ենք այդ մտավախությունների վերաբերյալ, որ հիմա ես գիտեմ, որ խոսում են, ասեմ, մեղմ ասեմ մտավախություններ, հա, որ իբր նոր խորհրդային միություն է ստեղծվում, նորից իմպերիա է ստեղծվում, Ռուսաստանը ուզում է իշխել եւ այլն, այս ամբողջ անցյալ է։ Եվ նոր խորհրդային միություն առնար է ստեղծել։ Այլ բան է, որ կարող է գնալ ինտեգրացիոն այնպիսի մի գործընթաց, որը աշխարհի այսօր բնորոշ բաղադրիչներից մեկն է։ Այլ հարց է, թե որ միավորման մեջ եք դուք ընդգրկվում։ Եթե դուք այստեղ կարողանաք ամրապնդել ձեզ և ձեր հարևան երկրներին և հասնեք այն մակարդակին, որ կարողանաք նաև Եվրոպական միության հետ համագործակցեք այս հարցերով, ավելի լավ, միայնակ շատ ավելի բարդ է լինելու։ Քաղաքական տեսանկյունից հետևյալն է. խոշորացումը այսօրվա այս ինտեգրացիոն դաշտերի հնարավորություն է ստեղծում հավասար պայմաններ ստեղծել նաև մյուս դաշինքների հետ համագործակցելու։ Այսինքն, Եվրոպան պարտադրված է լինելու այլևս ոչ թե գնալ հակամարտության, այլ գնալ ավելի շուտ համագործակցության։ Դուրս չեն գալիս այն սովորական դաշտից, որտեղ արդեն եղել ենք այս 25 և ավելի շատ 70 տարվա ընթացքում, և այստեղ ձևավորված պաշտպանական համակարգը հատկապես անվտանգության տեսանկյունից համապատասխանում է մեր ուրեմն ազգային շահերին։ Հնարավոր է, որ Եվրոպայից եկող մարները կրճատվի։ Վարկերը մսխվում են Հայաստանում ցավոք սրտի, մի մասն էլ իրենք են տանում մսխում, այդ ես փաստեր եմ ասում, 1/3 այդ տրված վարկերի գնում է որպես խորտատվության վճար։ Բոլոր այդ վարկերը չեն գնում տնտեսության զարգացման համար։ Եթե դուք հիմա ինձ ասեք որևէ խոշոր պրոյեկտ, որ ներդրումներ են արել եվրոպացիները եւ դա կկորցնենք, չենք կորցնի, որովհետեւ մենք չենք գնում նրանց այդ հակադրության։ Եվ եվրոպացիներն էլ այդքան էլ հակված չեն այսօր Հայաստանից կտրվելու։ Տեսեք, քաղաքական, ուրեմն այս ցուցածման մասին այդ պայմանագրի քաղաքական բաղադրիչը շարունակում է գործել եւ ուզում են եւ ստորագրելու են եւ շարունակելու են։ Խոսում եմ, որ դեռ չձևավորված կփլուզվի, ձեր կարծիք։ Իհարկե, այսօր շատ մեծ խնդիրներ կան, հաշվի առնելով այն, որ Արևմուտքը որոշել է պատժել Ռուսաստանին, դա էլ մի հատ հարց է, թե արդյոք դա օրինական է կամ իրավական է այդ քայլերը։ Ինչ վերաբերում է Բելարուսին եւ Ղազախստանին, նրանք շատ ճիշտ քաղաքականություն են վարում, ես խորհուրդ կտայի Հայաստանի կառավարությանը նույնպես այդպիսի օրինակը օգտագործել։ Այսինքն, հանդես են գալիս իրենց պետական ազգային շահերից և պաշտպանում են այդ շահերը։ Ինչ վերաբերում է նրան, որ հորետես այդ տեսակետին, թե լդր չձևավորված կփլուզվի, կարծում եմ, որ այդպիսի բան չի լինելի միայն այն պատճառով, որ երեք այդ պետությունները, որ արդեն ձևավորել են, իրենց շահերը շատ լավ հաշվարկել են։ Իսկ ինչ երկրների անդամակցություն է արդեն ուրվագծվում։ Տեսեք, շատ հնարավոր է, որ Թուրքիան շատ արագ ուզենա ոչ թե միանգամից դառնալ անդամ, այլ ասենք ասոցացված անդամ լինի և որոշ խնդիրներ ընդեղ կարգավորի նաև այդ առումով։ Հավանաբար պետք է ամեն ինչ անեն, որ Ադրբեջանը նույնպես ընդգրկվի։ Շատերի մեր ժողովրդի ներկայացիչներին թվում է, թե այդ երկու պետությունների առկայությունը այդ միության մեջ կբարձրացնի Հայաստանի վիճակը, չեմ կարծում, ինչու, որովհետև այդ պարագայում նրանք ստիպված են լինելու ենթարկվել ներքին կանոններին արդեն, հա։ Հայաստանը պետք է պատրաստ լինի, որ նրա նկատմամբ, եթե տնտեսական էքսպանսիա կատարվի, ինքը դրան կարողանա դիմագրավել։ Բացարձակ, ստացվում է։